Անդրադառնամ հանրությանը անհանգստացնող մեկ այլ խումբ հանցագործության եւս, որը վերջին ժամանակահատվածում հատկապես շատ է քննարկվում, տրանսպորտային միջոցներից կատարված գողություններին եւ դրա ուղղությամբ ձեռնարկված քայլերին։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի բան առնվազն ներկայացնել ձեզ, որը ինձ համար առանձնացրել եմ, երբ որ մենք որոշակի ժամանակահատվածում ունենում ենք տարբեր դեպքերի ինտենսիվություն, այսինքն հաճախականությունը մի ամսվա կտրվածքով նկատվում, մենք իներցիայով անընդհատ խոսում ենք այդ խումբ հանցագործությունների էական աճի մասին կամ ընդհանուր հանցավորության պատկերում էական փոփոխությունների մասին, եւ ես ուզում եմ թվային պատկերով ներկայացնել իմ ասածը, թե ինչպիսի իրավիճակ ունենք։ Տեսեք, մենք համացանցով տարբեր ժամանակահատվածներում քննարկում ենք այս խումբ դեպքերը, ընդ որում նաև պատգամավորներն են բարձրաձայնում այս հարցի մասին։ Օբյեկտիվ իրականության մեջ, այո, տրանսպորտային միջոցներից կատարված գողությունների մասով ունենք խնդիր, բայց վիճակագրական պատկերում արձանագրվել է 1443 դեպք, ինչը 5,4%-ով պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Այսինքն, երբ որ նայում ենք վիճակագրական պատկերը, նկատում ենք, որ անցած տարվա 9 ամիսների համադրությամբ մենք ունենք տրանսպորտային միջոցներից կատարված գողության դեպքերի նվազում։